շնորհակալություն, հարգարժան նախագահ, հարգելի պատգամավորներ, սիրելի ժողովուրդ։ Այս 20 օրը լռությամբ լսում եմ, թե ինչ է կատարում այս դահլիճում։ Այսօր Կենտրոնական ընտրական հանձնաժողովի կողմից երեք ուժ մտել են ազգային ժողով, այսինքն ստանալով վստահության քվեն, ով ինչ ճանապարհով է ստացել, դա ժողովուրդը գիտի, բայց արդեն ներկայացված ենք ազգային ժողովում։ Եվ մենք ստանալով ժողովրդի վստահության քվեն պետք է մեր գործունեությամբ հավատ ներշնչենք ժողովրդի մեջ, մեր երկրում ծառացած բոլոր խնդիրներին ինչ որտեղ բանավիճելով, բայց քաղաքական հարթակում, այս դաշտում ոչ թե մեկս մեկի փնովելով, ամեն մեկը մի ձևի խոսալով, արդարացնել ով ինչ լսել է, ես ինք որտից եկել էստեղ ներկայացնում եմ ժողովուրդ, մեր երկիրը, մեր պետությունը լրջագույն մարտահրավերների առաջ է կանգնած։ Թե արտաքին եւ ներքին այս խժբժանքը ինչ որտեղ մեր ազգային ժողովում ազդում է մեր ժողովրդի հոգեբանության, ապակողմնորոշման վրա, թե ով էստեղ ինչ ասում, ճիշտ ասում, թե սխալ ասում։ Ես խոսեմ նախ ով հանձնաժողովի նախագահներ, ովքեր անցել են, ովքեր պետք է անցնեն, ես շնորհավորում եմ բոլորիդ, շնորհավորում նաև ձեզ բոլորիդ, ազգային ժողովի նախագահին, փոխխոսնակներին ընտրվելու կապակցությամբ։ Եվ այսօր ես կխոսեմ փաստացի։ Ռոբերտ Քոչարյանի հարցով տարբեր տարաբնույթ խոսակցություններով պարոն Խաչատրյան, թե ինչ է կատարվել, դուք գիտեք, ես 38 տարի քաղաքականության մեջ եմ, Արցախյան ազատամարտից սկսած 27, չգիտեմ, տարբեր բաներ մինչև այսօր։ Ուրեմն 1993 թվական Լևոն Տեր-Պետրոսյանը Սերժ Սարգսյանին Մոսկվայից հրավիրեց Հայաստան։ Այնուհետև 96 թվականին երկու խոշոր գերատեսչություններ միացրեց իրար, ազգային անվտանգությունը և ներքին գործերը նախարար նշանակեց Սերժ Սարգսյանին։ 97 թվականին ես ուզում եմ էսի բոլորս իմանանք, մարդիկ կան քաջատեղյակ չեն, թե Ռոբերտ Քոչարյանին ով է բերել բան, Հայաստանի Հանրապետություն։ Բառացի ասում եմ սպարապետի խոսքերով, որ ինձ ասել, խոսացել ենք։ Լևոն Տեր-Պետրոսյանը ուղարկում է, ասել է գնա Ռոբերտ Քոչարյանին բեր։ Ասում է գնացի առաջ անգամ չեկավ, երկրորդ անգամ ասավ նորից պիտի դաս բերես։ Բերեց և 97 թվականին, գիտեք, նշանակեց վարչապետ։ Եվ այդ ժամանակահատվածում երկուսը միացան իրար, Լևոն Տեր-Պետրոսյանին դուրս բերին խաղից։ Ես ուզում եմ խոսել նաև հոկտեմբերի 20, եթե ժամանակ մեջ տեղավորենք 27-ից և կանդրադառնամ երկու բառով մարտի 1-ի դեպքերի հետ կապված։ Հոկտեմբերի 27-ին առաջ այս դահլիճը այս ձև էր դասավորված, ուղղանկյունաձև, այնտեղ բեմն էր։ Ուրեմն հոկտեմբերի 27-ին, ժողովուրդ ջան, գնդակարվեր է այս դահլիճում, վերջին անգամ ասել եմ, մինչև հիմա արյան հոտ է գալիս, Մամիկոն ջան։ Գնդակարվել է ազգային ժողովի նախագահան, կառավարության նախագահան, վարչապետը և երկու փոխխոսնակները, և երեք, վեց հոգի, հինգ հոգի պատգամավորներ և պետական այրեր։ Ինչ ա կատարվել, ես ուզում եմ դուք խորապես իմանաք, թե ինչ ա կատարվել մեր երկրում։ Գնդակարվել է կառավարության նախագահան, ազգային ժողովի նախագահան, երկու փոխխոսնակներին։ Միրոյանին առաջ աստիճաններ էս կողմից էր։ Աստիճանների վրա են խփել ու բոլորին կոնտրոլնի գլխից խփել են։ Կարեն Դեմիրճյանի կներեն ինձ իր հարազատները, իսկ գլխի տեղ է, որ ես մտել եմ բեմի վրա, մի թասի չափ սենց ուղեղ ու արուն էր թափած։ Կամ Վազգեն Սարգսյանի գլխին պրիկլադով խփել է։ Էդի ով կարա մոռանա։ Ինչի համար եմ այս ամենը ասում։ Ուրեմն ինչ ա կատարվել ազգային բան այդ ժամանակ։ Չկար նախագահ, չկար փոխխոսնակները, ազգային ժողով չկար, վարչապետ։ Մեր սահմանադրությամբ ոչ մի բան չէր գործում։ Ոչ ազգային ժողովն էր գործում, ոչ կառավարությունը։ Մնացել էր միակ ցարի բոք՝ Ռոբերտ Քոչարյան։ Մենակ ինքը կարար, իրա դեպքում կարար գործել։ Եթե մեկ փոխխոսնակ էլ կենդանի մնար, Մեր սահմանադրությամբ ազգային ժողովը նիստ կհրավիրվեր, կընտրվեր բանին, կձևավորի նոր կառավարություն եւ պետությունը կընկներ իր հուների մեջ։ Այսինքն սպանությունները եղել են քաղաքական։ Եվ ասեմ ավելին, 12-ից 11-ից 15 րոպե Նայիրի Հունանյանը այդ ժամանակահատվածում Խոսրով Հարությանին ասում է գնա ասա որ թե զոր չմտցնեն, ամեն ինչ տեղ էս ձև ա եղել։ Խոսրով Հարության դուրս է գալիս լուսահոգի այդ ժամանակ արդեն Կարեն Դեմիրճյանի սենյակ սուպերով զանգում է, ում է զանգում։ Բնականաբար Ռոբերտ Քոչարյանն եւ ասում է ստեղից էս դեպք այլ է, որ հետագայում Ռոբերտ Քոչարյանը ասավ 3 ժամ հետո ես չեմ իմանում ինչ էր կատարվում ազգային ժողովի դահլիճում, դրա համար չեմ գնացել։ Եվ պլյուս դրան ժողովուրդ ջան, այսօր եկել ենք մի տեսակ արդարացնում ենք, ապօրինի բռնում են սրան նրան, այն ժամանակ էլ օրինական գնդակարումին Հայաստանի Հանրապետության օրենսդիր մարմնում ամբողջ աշխարհի դեմ, որ հազվագյուտ նման դեպքեր են աշխարհում, ոչ թե Հայաստանում։ Եվ այսօր ինչ։ Լավ չհասկացար, մատ էլ կրկնեմ։ Դե ուշադիր լսի։ Չկար ազգային ժողովի նախագահ, չկար երկու փոխոսնակներ։ Մեր սահմանադրության ոչ մի բան չէր կարող գործել։ Մնացել էր մինակ Ռոբերտ Քոչարյան, ցավոք, որ իր դեպքում մենակ կարար։ Հետո գնաց, հա լուրջ, մեռնեմ ջան, բա ոչ։ Հարգելի գործընկերներ, Տիկին Վարդանյան, կլինի չխոսեք։ Մի արձագանքեք, թողեք թող խոսա։ Տիկին Գրիգորյան, ձեզ էլ ա վերաբերում։ Հետագայում ամեցեք, ես մանրամասն։ Լռեք, Տիկին Գրիգորյան։ Մանրամասն կբացատրեմ ինչ ա կատարվել։ Եվ այսօր եկել ենք արդարությունից ենք խոսում, արդարացնում ենք նախորդ իշխանություններին, որ նման բաներ սա եղել, նա եղել։ Ուզում եմ երկու բառով էլ անդրադառնամ։ Ես շատ բան ունեմ խոսալու, ընթացքում խոսամ ժամանակի մեջ։ Ուզում եմ դառնամ մարտի 1-ի դեպքերի հետ կապված, որ ես ներկա եմ եղել։ 700 հոգի Ղարաբաղից ինչի համար են բերել Հայաստանի Հանրապետություն, պլյուս դիպուկահարներ։ Այն տարածքից, որ մենք բոլորս կյանք ենք տվել դրա համար։ Եվ ինչ կատարվավ, առավոտ շուտ մենք Սպենդարյանի արձանի կողքն ենք եղել, ինչ համար եմ փաստացնում, որ արդեն հոգներ եմ, ես 20 օրա ամեն մեկ ինչ գիտի ասում է, ինչ լսել է ասում է, հիմնավորում է։ Մենք Սպենդարյանի արձանի մոտն ենք եղել, մտան ոստիկանության աշխատողներ, շատ նորմալ ձևով տղեկ ջան, խնդրում ենք դուրս եկեք։ Իսկ Թումայանի արձանի մոտից մտավ մի հատ հերեսակախումբ, սև ֆորմաներով, մասկեքով, ես հրամանատար եմ եղել, ես պինդ մարդ եմ, բայց ես մինչև այսօր չեմ կարող դա մոռանամ։ Իմ դեմ իմ ժողովրդին ջարդում են, այդ ղժոցը, այդ քաոսը իմ վրա ազդել է ու ջարդելով ժողովրդին դուրս են անում։ Քնած ժողովրդին, ամեն ինչ, այն կողմից էլ Լևոն Տեր-Պետրոսյան գոռում էր, խնդրում եմ չգնաք ընդհարման, խնդրում եմ չգնաք ընդհարման։ Եվ ինչ եղավ հետագայում։ Ես չեմ եկել ինձ մեծաբանեմ, ինչ հոդվածներով եմ ես դատվել։ Ու իմ նման շատերը, դրա համար եմ ասում։ 15 տարի պետական հեղաշրջում, 12 տարի զանգվածային անկարգություններ, 7 տարի զենք զինամթերք։ Զենք զինամթերքն էլ, այն մոտից զենք զինամթերք չեն անել, ժողովուրդ ջան։ Պրոստը այն լճի մեջ որ գցին, հանին, մտան։ Իմ մոտից ընդհանրապես զենք չեն անել։ Էդ էլ բռին արին խմբակային։ Այսինքն 34 տարի այդ երեք հոդվածով ես դատապարտվել եմ, 8 տարի ազատազրկում եմ տվել, 3 տարի 3 ամիս 15 օր մնացել եմ կան։ Ամենաերկար քաղբանտարկյալներից ես եմ մնացել, որտեւ այնտեղ ուրիշ խնդիր կար իմ հետ կապված, ուզում էին իրենց անին, որ ես ջարդվի, այդ ասի ձաձա պամագի։ Վերջացնեմ, հետագայում ես էլի ելք տամ, բայց այդ ժամանակահատվածում 3 տարի, ասի ինչքան են տվել, տարի կես մնացել եմ ազգային անվտանգության նկուղում, ավելի գրական ասած ԿԳԲ պատվալում։ Եվ դրանից հետո բերել են ՑԲ հիվանդանոց։ Հիմա ժողովուրդ ջան, մենք եկել ենք ստե ներքի չառաջ ասին, մեր երկիրը խնդիրներ ունի։ Կարանք համախմբենք ամեն մեկս, կարամ չէ մի րոպե ավելացնենք, կներեք ժողովուրդ։ Պարոն Միքայելյան, 40 վայրկյան կավելացնենք։ 41, լավ։ 41։ Ուզում եմ մի հատ բան կարդամ, որովհետև Իշխանովը հավաստի, որոշ տեղեկությունների համաձայն հոկտեմբերի 27-ը տեղի է ունեցել արտաքին ուժերի կազմակերպմամբ։ 2005 թվականի ապրիլին ՀՌԴ պետանվտանգության նախկին փոխգնդապետ Ալեքսանդր Լիտվինենկոն, որոշեմ ադրբեջանական շաբաթաթերթում հարցազրույց է տվել, որ հոկտեմբերի 27-ին հանցանքը ռուսական հատուկ ծառայությունների ավելի ստույգ գլխավոր հետախուզության վարչության կողմից է եղել, ԳՌՈՒ-ի կողմից։ Ըստ նրա այդ հատուկ գործունեությունը ռուսական քաղաքական ղեկավարությունը հնարավորություն տվեց կանխելու Ղարաբաղյան կարգավորման համաձայնագրի ստորագրումը։ Խաղաղ գործընթացը հասկացանք, բայց վերջացնեմ։ Խաղաղ գործընթացը զարգանում էր ՀՌԴ-ի վերահսկողությունից դուրս, ինչը և դրանց ՀՌԴ հատուկ ծառայություններին իրականացնելու հատուկ գործողությունը տեղի ունեցավ Հայաստանի Հանրապետության խորհրդարանում։ Ժողովուրդ ջան, ես Պարոն Միքայելյան, խնդրում եմ ամփոփել։ Ես սրանց հետո շատ խոսամ, փաստացի խոսամ, թե ինչ է կատարվել մեր երկրում և ուր ենք հասել, պլյուս դրան մեզի իշխանության բերել են Ռոբերտ Քոչարյան և Սերժ Սարգսյան։ Իրանց գործունեությամբ մենք եկել ենք իշխանության, զզվում են, ատելության այդ մթնոլորտին ձևավորել Հայաստանի Հանրապետությունում և մենք եկել ենք այդ։ Ուզում եմ ստեղ երիտասարդներ կան, ժողովուրդ ջան, մենք պետք է մեր պետության մասն է։ Արտաքին բաներ կան, տարբեր բան, բնականաբար միշտ եղել է։ Բայց պետք է մենք գիտակցենք, գանք մեր դաշտ, մեր Հայաստանի Հանրապետությունում կարգ ու կանոն հաստատվեց, արտաքին և ներքին այս մարտահրավերներին կարողանանք դիմալ։ Շնորհակալություն, պարոն Միքայելյան։ Ես էլ եմ շնորհակալ։ Շնորհակալություն։ Մենք ձեզ կսպասենք ավելի հաճախ ելույթ ունենալիս։